մենք դասանում երբեք չենք զգացել իր տրամադրության անկում։ Նա միշտ պրոֆեսիոնալ կերպով մտել է դասարան, ես ուղղակի ամեն անգամ հիացել եմ իրենով, նա ինձ համար եղել է օրինակ։ Օրինակ ինչպեսին պետք է լինի իսկական մանկավարժը, որովհետև նա մի կողմ է թողել իր հոգսերը եւ երեխաներին փորձել է 100%-ով տալ իր ամբողջ դրական էներգիան, տալ իր ամբողջ գիտելիքները եւ ամեն մի երեխայի համար իսկապես սրտացավ է եղել։ Սրտացավ է եղել, որ կարողանա տեղ հասցնել այն, ինչ պետք է տա։ Ես իսկապես երախտապարտ եմ ձեզ, Միսլինա, որ դուք ինձ սովորեցրել եք սիրել աշխատանքը եւ կատարել աշխատանքը ոչ թե ուղղակի կատարելու համար, այլ անել դա ենթուզիազմով, ժպիտով եւ իհարկե արվեստի փոքրիկ մի նշույլով։